Հայաստանի թիրախում Ալիևն է, Հայաստանի Հանրապետությունը պետք է օգտվի ստեղծված իրավիճակից, Գարիկ Միսակյան։ Միշտ խոսվել է հայ-իրանական տնտեսական հարաբերությունների զարգացման մասին, բայց չէր շտապում նույնիսկ Իրանը, քանզի այն ժամանակ չկար գիտակցում, որ այս կարգի փոխվելու է աշխարհաքաղաքական իրավիճակը տարածաշրջանում։ Իսկ այս փուլում Իրանը բավականին ակտիվացել է և նույնիսկ սեմ ժամկետներ է տվել, նույն հյուսիս հարավի շինարարության համար։ Այս մասին Փաստինֆոյի եթերում ասել է իրանագետ Գարիկ Միսակյանը։ Նրա խոսքով, եթե Հայաստանի Հանրապետությունն այս իրավիճակում բավականին ճկուն գտնվի, ապա կարող է օգտվել նաև Իրանի հնարավորությունից, թեկուզ միայն շինարարական ոլորտ։ Կարծես թե նույնիսկ ԱՄՆ-ն և Եվրոպան պետությունները դեմ չեն, որ Իրանը ներգրավի այս գործընթացին։ Ճիշտ է, դեռևս հայտարարություն չկա, բայց մյուս կողմից նույն Իրանը արևմուտքի հետ իր բանակցությունները վերսկսելու փուլում է։ Սրան զուգահեռ որոշակի փուլում անկասկած է, որ ԱՄՆ-ը Իրանի միջև որևէ փաստաթուղթ կստորագրվի և որոշ պատժամիջոցներ կհանվեն, ինչը միանշանակ կարող է օժանդակել Հայաստանի Հանրապետությունում իրանական ներդրումների ակտիվացմանը, ասել է Միսակյանը։ Բանախոսի պնդմամբ այսօր Իրանում ամենաբարձր մակարդակով թիրախավորել են Ալիևին և աշխատում են հենց դրա դեմ։ Անդրադարձ է կատարվել նաև թեմային առնչվող այլ հարցերի ևս։ Թուրքական պետական հեռուստաալիքի հակաիրանական և հակահայկական հոդվածը։ Բաքվի հետ համատեղ վարժանքներում Թուրքիան ցույց տվեց, որ Անկարան լիովին աջակցում է Բաքվին։ Երևանի դեմ և թույլ չի տա Թեհրանին ճնշում գործադրել իր ադրբեջանցի հարևանի վրա։ Թուրքիան փորձում է իրականություն դարձնել Զանգեզուրի միջանցքը, քանի որ դա հնարավորություն կտա Բաքվին մուտք գործել Նախիջևան, ինչպես նաև կբացի Թուրքիայի ճանապարհը դեպի Կենտրոնական Ասիա, մի բան, որ Իրանը չի հանդուրժում։ Կենտրոնական Ասիան դարեր շարունակ թուրքերի կողմից վերահսվող տարածք է եղել, և ինչպես ադրբեջանցիներն, այնպես էլ Թուրքիայի թուրքերն այն համարում են իրենց հայրենիքը, նախքան իրենց նախնիների Կովկաս և Անատոլիա գաղթ։ Չնայած Թուրքիան չի միջամտում Իրանի գործերին, Իրանը անհանգստացած է, որ Ղարաբաղում հաղթանակը կհանգեցնի Իրանի ներսում միլիոնավոր ադրբեջանցիների ընդվզման։ Այդ պատճառով Թեհրանը սերտ հարաբերություններ է հաստատում Մոսկվայի և Երևանի հետ, ընդդեմ Թուրքիայի և Բաքվի։ Շատ ադրբեջանցիներ Արազգետի հարավն անվանում են հարավային Ադրբեջան։ Տարածաշրջանում Թուրքիայի քաղաքական դերի բարձրացումը ևս մեկ խնդիր է, որի հետ Իրանը դժվար է համակերպվում։ Իրանի տարածաշրջանային մեկուսացումը նույնպես շատ է զայրացրել Թեհրանը։ Իրանցի նախարարի կոշտ ուղերձը Բաքվին։ Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Ռոստամ Ղասեմիի Թվիթերի գրառումը ուղված Բաքվին, որում մասնավորապես ասվում է. Նախարարների տեղակալների տրված հատուկ հրամանով Նորդուզից Հայաստան և Կովկասի կոորդինատի խնդիրը կլուծվի և շուտով այդ տարածաշրջանի տարանցիկ ուղիների քարտեզն ամբողջությամբ կփոխվի։ Նրանք, ովքեր դավեր էին նյութում այս առումով, պետք է իմանան, որ մեզ համար ոչ մի ճանապարհ փակված չի մնա, այս ամենի հետևում կոտրված կամուրջները հեշտությամբ չեն վերականգնվի։